Նույնն են պատերազմով անցնող մարդկանց աչքերը, հայկական Արցախից, արաբական Լիբանան։ Արցախյան մեծ գաղթը հիշեցնող այս կադրերը արվել են Լիբանանի արևմտյան Սայդա քաղաքում։ Այսօրը ցնցեց մեզ բոլորիս։ Չէինք սպասում, որ այսպիսի բան կարող է լինել։ Սա մաքուր ահաբեկչություն է։ Հազարավոր բնակիչներ լքում են քաղաքը հարավային Լիբանանին հասցված իսրայելական ավիահարվածներից հետո։ Խցանման ծայրը չի երևում, ճամփին օգնում են իրար, ինչով հնարավոր է, կամավորների խմբերը ջուր և բրդուճներ են բաժանում։ Ալլահ իրհամ շուհադա։ Թող Աստված ների մահացածների մեղքերն ու շուտափույթ ապաքինի բոլոր վիրավորներին։ Կեսորից հետո ենք ասել Սայդա, ու մինչև հիմա կանգնած ենք։ Այն, ինչ ապրեցինք այս մեկ օրում, բարեր չկան։ Խաղաղ բնակիչների տներն էին գնդակոծում։ Կասով, դամար։ Խաղաղ բնակավայրերին հարվածելու իսրայելական կողմի փաստարկը սովորական պատերազմական մի ձևակերպում է, իբր տներում Հզբոլլահի զինյալներ կան կամ զենք։ Բենյամին Նեթանյահուն վերջին ուղերձում գրեթե երթվել է, որ իր կռիվը Լիբանանի դեմ չէ, այլ Հզբոլլահի, և կոչ է արել լիբանանցիներին թույլ չտալ, որ Հզբոլլահի ուժերը տեղակայվեն իրենց բնակավայրերում։ Իսրայելի պաշտպանության բանակը Լիբանանի Բեք քահովտի բնակիչներին 2 ժամ է տվել տարածքը լքելու համար։ Ռոյթերզի տեղեկություններով հարավային Լիբանանի բնակիչները առավոտից վախենալի զանգեր են ստանում, մարդկանց կոչ են անում անհապաղ հեռանալ ցանկացած կետից, որի շուրջ 1000 մետր շարավղով Հզբոլլահի կողմից օգտագործվող թիրախներ կարող են լինել։ Սիրիան բացել է սահմանները Լիբանանից հեռացողների համար։ Բայց Լիբանանի ոչ բոլոր բնակավայրերն են դատարկվում։ Որոշ քաղաքներում մարդիկ դեռ փորձում են ապրել, օդային տակնապի ձայնը լսելիս անմիջապես ապաստարանիչներով։ Երեխաներին իհարկե կատակ է թվում խառնաշփոթը, մանկական խաղ աստիճաններով անդադար վերուվ արանելը։ Լիբանանի առողջապահության նախարարության հայտարարության համաձայն լիբանանցիները առաջին անգամ են այսպիսի կորուստներ կրում 1975-ից 1990 թվականների քաղաքացիական պատերազմի ավարտից հետո։ Լիբանանում, որտեղ տարբեր հաշվարկներով մինչև 250,000 հայ է ապրում, վերջին էսկալացիայի զոհերի ու վիրավորների թվում հայերի առկայության մասին տվյալներ այս պահին չկան մեր արտգործնախարարությունում։ Իսկ այս տեսքում ունի Իսրայելի երկինքը երկաթե գմբեթ հակաօդային պաշտպանության համակարգը, որ սում է Հզբոլլահի հրթիռները։ Լարա Արաքելյան, Անի Ղանդիլյան, Հայլուշ։